Սևակ, այս սրսկվել ես բոտոքսի ներարկում ա կատարվել միգրենի դեմ։ Ո՞նց ես գտնում սրսկումից հետո ոնց ես եղել ի համեմատ նախասրսկման վիճակի։ Շատ լավ, տարբերությունը շատ-շատ է։ Սրսկումից հետո մի 15-20 օր հետո լիարժեք կյանքը փոխվում է։ Ապրելը գալիս է։ Ոչ թե դեղի դոզի տակ, սենց անջատված, շշմած վիճակ, չգիտես ինչ անես, ինչ չանես, առօրյադ ոնց դասավորես։ Ոչ մի բանի վրա չես կենտրոնանում, բայց բոտոքսից հետո զգում ես, որ դու կաս, գոյություն ունես, աշխատում ես, շարժի մեջ ես, դու կարող ես այդ հսկողությունը, որը որ ասենք քեզ ինչ որ տրամադրված ուզում ես ապրես։ Այ մոտավորապես Սևակ, քանի տոկոս ես փոփոխությունը գնահատում։ 100։ 100։ Շնորհակալություն։ 100%-ով փոփոխությունը զգացվում է։ Ու ինչքան պահում քեզ բոտոքսը անցավ։ Ես այս չորրորդ անգամն եմ սրսկվելու, ամեն անգամը տարուց ավել, տարի կես, տարի 8 ամիս, խորհուրդ կտամ բոլորին, ավել լավ է սրսկվեն, քան թե տանջվեն։ Ոչ մի դեղ չի կարող այդքան երկար պահի կամ ցավը մոռացածնի։